Շարունակում ենք Արաուտ Լուսոն եւ այս հատվածը վստահաբար կհետաքրքրի ֆրանսիական շանսոնի բոլոր սիրահարներին, որովհետեւ անմոռանալի Ազնավուրյանի երեկո է սպասվում դեկտեմբերի 29-ին Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի Հանրապետության հանրային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ հնչելու են Ազնավուրյան երգերը եւ երեկոն ունի նաեւ հատուկ հյուր, որը մեր տաղավարում է։ Որը որ լավագույն կատարողներից մեկն է հենց Վարպետի ստեղծագործությունների, որի դեպ նաեւ շատ հաճախ է կատարում նրա ստեղծագործությունները։ Ղասան Յամին, երգիչ դաշնակահար կոմպոզիտոր Լիբանանից։ Բարի լույս։ Եվ իհարկե մեծ թարգմանության հարցում կօգնի մասնագետ թարգմանիչ ֆրանսիանի Նորա Հարությունյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ուրախ ենք ձեզ մեր տաղավարում հյուրընկալել եւ առավոտը ձեզ հետ սկսել։ Ես կարծում եմ մեր թեման երևի թե ճիշտ կլինի սկսենք այնտեղից, թե երբ դուք առհասարակ լսեցիք ու ծանոթացաք Շարլ Ազնավուրի հետ, առաջին ձեր հանդիպումը որպես ուղղակի ոչ երաժիշտ կամ թեկուզ հենց ունկնդիր երբ եղավ։ Comment Aznavour est entré dans votre vie? L'apparition d'Aznavour dans votre vie? Ah oui, là, en fait, depuis que j'ai vu la vie, il y avait Aznavour, parce qu'en fait, mes parents adorent Aznavour, ils sont très francophones, donc depuis l'âge de, quoi, je dirais depuis l'âge de 2-3 ans, j'écoute Aznavour tous les jours, quoi. Il est présent, il fait partie de la famille, quoi. Et donc, c'est imprégné dans le sang, dans l'oxygène, dans tout ce que je fais, quoi. Հենց լույս աշխարհեմ եկել, Ազնավուր փաստորեն ճանաչել եմ, որովհետև ծնողներս ֆրանկոֆոն են եւ Ազնավուրի մեծ սիրահար են։ Եվ փաստորեն 2-3 տարեկանից ես թաթախված եմ Ազնավուրյան ոգով, Ազնավուրի երգերով, դա արյանս մեջ է արդեն։ Հրաշալի է։ Մենք նշենք հերոսայտողների համար, որ համերգի կազմակերպիչը իրականում Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբն է, որը տոնական օրերին, այս օրերին, ինչպես մեր գործընկերները, հյուրախաղերով գտնվում է Չինաստանում Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ, այնտեղ 9 համերգով են հանդես գալու Չինաստանի գլխավոր համերգասրահներում, բայց նրանց հաջողություն ենք մաղթում, այո, բայց փաստորեն հանրային ռադիոյի խումբն է լինելու բեմում եւ հետաքրքիր է ինչ ստեղծագործություններ է կատարելու մեր հատուկ հյուրը համերգի ընթացքում, որովհետեւ գիտենք, որ մենակ չի Quelles sont les chansons que vous allez interpréter pendant le Ah oui, concert? d'accord. Il faudrait qu'on dévoile ça parce que c'est supposé être un secret. Moi, mais je bon, le sais. Ah oui, d'accord. Ils veulent savoir. Donc en fait, il y aura, je vais essayer de me souvenir un peu de la playlist. On a Hier encore, La Bohème, Mourir d'aimer, Je me voyais déjà, Formidable, Désormais, She. Very private Christmas. Very private Christmas, I hope so. Depends on the rehearsals. Qu'est-ce qui reste encore? Il reste 2, mais j'ai oublié le. Donc voilà. Ah. Donc vous avez déjà le. Ça sera une surprise. Exactement. Donc, թարգվեցին երգերը ֆրանսերենով, կարծում եմ, որ բոլորը այո, այդ ամանումները գիտեն։ Եվ մի երգ, որը կոչվում է ֆրանսերենում Noël à Paris, Սուրբ Ծնունդը Փարիզում, սակայն անգլերեն թարգմանությամբ Paris-ին հանել են, դարձրել են ավելի ունիվերսալ, այսպես ասած, a very private Christmas, շատ մտերմիկ, շատ այսպես ինտիմ Christmas, միայն ես եւ դու, դա է իմաստը, եւ անգլերենով այդ մի երգը հնարավոր է, կախված է փորձերից, թե ինչպես կընթանան, հնարավոր է, որ այդ երգը եւս կատարվի։ Իսկ ինչպես են ընթանում փորձերը, համագործակցությունը մեր Այսօրվանից նոր պետք է սկսվեն։ Նոր առաջին հանդիպումը այսօր պետք է լինի։ Aujourd'hui, ça sera votre première rencontre avec l'orchestre. Exactement, aujourd'hui il y aura la première répétition, on a aussi demain une autre répétition et j'espère que tout ira bien pour qu'on puisse vraiment, parce que j'ai hâte, c'était un rêve pour moi déjà de venir en Arménie. Vu les liens, comme je vous ai dit, il y a des liens affectifs entre l'Arménie et moi. Ah, ça c'est moi. Donc j'avais hâte de venir parce que, comme je vous disais, au fait, chanter Aznavour à Yerevan, ça a un autre sens. J'ai chanté Aznavour un peu partout, j'ai toujours eu un grand succès en chantant Aznavour, mais je pense qu'en Yerevan, ça va avoir un autre sens, quoi. D'accord. Այսօր կլինի առաջին փորձը, վաղը երկրորդ փորձը, իրականում շտապում էր պարոն Յամինը եւ
ուզում էր հնարավորին չափ շուտ գալ Հայաստան, որովհետև դա իր մեծ երազանքն է։ Միշտ ցանկացել է գալ Ազնավուրի երկիր եւ որովհետեւ նա խուզական էմոցիոնալ հսկայական կապ կա իր եւ Հայաստանի միջև եւ Հայաստանում Ազնավուր երկելը մայստրոն գտնում է որ բոլորովին այլ մի բան է ինչպես մեր զրույցում ասած դա կարծես սիգարը ծխում ես Հավանայում եւ ոչ թե մեկ այլ տեղ Այսինքն այստեղից կարելի է ենթադրել որ նրա առաջին այցն է Հայաստան Այո, սա առաջին այցն է Հայաստանում։ Այսօր է եկել, թե երեկ է եկել։ Երեկ եկել։ Ինչ տպավորություններ ունեք Հայաստանի մասին, լավ։ Այս մեկ օրվա ընթացքում հուսով ենք, որ գոնե ինչ-որ մի բան տեսել եք։ hier, donc quelles impressions vous avez déjà de l'Arménie, de Yerevan? Ինչ լավ էներգիա կա, չէ՞ այստեղ։ Il y a une bonne énergie ici. Oui. Le truc, c'est que avant de venir déjà à Yerevan, moi je suis amoureux de l'Arménie et de la culture arménienne parce que en fait, avant d'aller à Paris pour mes études musicales supérieures, je n'ai eu que des profs arméniens. J'ai eu Stéphane Emeyan pour le piano, Boros Gelalian, Agop Arslanian pour la composition. Là, actuellement, j'ai ma coach vocale, Arax Chekidjan. Donc, j'ai des liens directs, quoi. Et l'émission que je présente sur MTV, j'ai une émission musicale que je présente depuis 11 ans sur MTV. Donc, je suis producteur et animateur. Donc, je tiens toujours à présenter au moins 3 à 4 épisodes chaque année sur la musique arménienne. Sur l'importance de Gomidas, vraiment d'autres, comme le violoniste dont on parlait aussi, Garabedian. Voilà, donc pour moi, l'Arménie en général, ça fait partie de ma culture sans être venu ici. Alors depuis que je suis arrivé hier, j'ai senti que c'est un endroit qui m'est tellement familier. Je me sens tellement dans mon élément en arrivant ici, en voyant les rues, en voyant les églises, en voyant le mont Ararat devant moi. C'est vraiment un truc impressionnant, quoi. Impressionnant, même si c'est la première fois, mais je sens que j'ai été ici depuis 4000 ans, quoi. Տպավորություններս այսօր նոր եմ սկսել ստանալ, որ առաջին հերթին Արարատ այսպես բաց առաջին անգամ տեսել եմ, բայց դա ընդհանրապես լրացրեց իմ այն տպավորությունները, որոնք ես ունեի Հայաստանի մասին, որովհետև իմ կապը Հայաստանի հետ, իմ մշակութային էմոցիոնալ պատմական կապը Հայաստանի հետ, իմ հիացմունքը Հայաստանի նկատմամբ այնքան վաղուց են եղել եւ նախքան Ֆրանսիա մեկնելը բարձրագույն երաժշտական կրթություն ստանալու Լիբանանում մայստրոյի ուսուցիչները երաժշտական քոլեջում եղել են բոլորը հայ եւ ինքը թվարկեց դաշնամուրի ուսուցիչը եղել է հայ կոմպոզիցիայի ուսուցիչները եղել են հայ եւ վոկալի ուսուցիչը որը այժմ այստեղ է գտնվում Երևանում է գտնվում Արաքս Չեքիջյանը որը կարծեմ կապ կա ազգակցական կապ կա մեր մայստրո Չեքիջյանի հետ, այո, գտնվում է այստեղ եւ համերգին ներկայ է լինելու։ Հրաշալի է։ Մենք նշենք նաեւ, որ բացի պարոն Ամենից համերգին նաեւ ներկայանալու են էստրադային երգիչներ Սյուզան Մելքոնյանը եւ Նաիրա Մանուչարյանը, այնպես որ իսկապես Ազնավուր լսելու համար լավագույն առիթն է լինելու կարծում եմ դեկտեմբերի 20-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Շատ շնորհակալ ենք, հույս ունենք, որ Հայաստանից հրաշալի տպավորություններով է մեր հատուկ հյուրը վերադառնալու եւ ավելի հաճախ կգա։ On espère que vous viendrez. C'est la première fois, mais pas la dernière. Ah non, ce ne sera pas la dernière. Ça c'est promis. Ce ne sera pas la dernière. Ոնց որ տեղափոխվում է Հայաստան։ Ոնց որ գալիս է այստեղ։ Առաջին անգամ է, բայց հաստատ ոչ վերջին։ Հրաշալի է, լավ համերգ ենք մաղթում, իսկ մենք նշենք նաև, որ իրականում այս օրերին ծրագիրը շատ հարուստ է լինելու Արամ Խաչատրյան համերգասրահում, էլի համերգներ կան։ Այո, հետևեք խաղացանկին, որովհետև Արամ Խաչատրյան համերգասրահը նույնպես փորձում է բավականին հետաքրքիր ծրագրեր են նրանք էլ կազմել հանդիսատեսի համար, իրենց հավատարիմ եւ հաճախող հանդիսատեսի համար, նաեւ 15-ից թե 16-ից եթե չեմ սխալվում ամսին, նաեւ արդեն կմիանան հենց երաժիշտները գլխավորությամբ մայստրո Էդուարդ Հունվարի 13-ին 14-ին Christmas Sinatra այն նախագծով համերգ է սպասվում, այնպես որ բաց թողնել հաստատ պետք չէ նաեւ այս շրջանը։
Մենք էլ շատ շուտով կշարժվենք առաջ, ես էլ ուղղակի միանամ գործընկերոջս մաղթանքին, ուրախ ենք, որ դուք Հայաստանում եք, բարով եք եկել ու այո, մենք էլ ենք կարծում, որ դուք առաջին, բայց հաստատ վերջինը չէ։ Հետո գալու եք այստեղ ապրեք, հիմիկվանից տեղ գցեք, թե որտեղ եք դուք ապրելու, որովհետև հետո շատ դժվար է այդ հարցը լուծել։ Ah, ce sera avec grand plaisir en tout cas, ça, parce que et en plus j'adore la cuisine arménienne, les souverains, les mantés, tout ça, j'adore la cuisine arménienne. Donc ça c'est raison de plus, à part la musique et tous les arts en général. Շատ ուրախ ենք։ Ձեզ լավ օրենք մաղթում, այսօր է լավ փորձ, իսկ մենք կարծես թե պետք է շարժվենք առաջ։ Bonne journée et succès à votre concert. Merci beaucoup vraiment de m'avoir accueilli à la télévision arménienne, ça me fait vraiment plaisir. Merci beaucoup. Սիրով։ Շնորհակալություն հայկական հեռուստատեսությունում իրեն ընդունելու, հյուրընկալելու համար։ Սիրով դեն շարունակում ենք եթերը։